Ich stecke aus dem Hunger! Wir drauf haben. Իրականում այդ համակարգը չէ մեր ոլորտի դի համար շատ կարևոր էր եւ իսկապես այս ուսուցման դիճում կարող է ստանալ։ Ընդհանուր առմամբ, երբ մեր պետությունը ուշադրություն կդարձնի գիտնականներին։ Հիմա։ Մենք սպասում ենք։ Սովորեմ։ Սիրելի արինակիցներ, նախ ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ կրթության եւ գիտության նկատմամբ այս ուշադրություն կա։ Ընդհանրապես Facebook-յան մի սովորական event ու այսքան մարդ է եկել, հայկ, գուցե մենք սա ավանդական դարձնենք։ Այո, այո։ Ես առաջարկում հաջորդը մակոնցին բերենք։ Շատ լավ։ Ես էլ կգամ մակոնցի հետ։ Իրականում վաղը մշակույթի նախարար Տիկին Մակոնցի հետ մի շատ կարևոր նախաձեռնության կապակցությամբ մամուլի ասուլիս են հրավիրել։ Խնդրում եմ հետևեք մամուլին, կիմանաք, որ դպրոցում մի շատ կարևոր նախաձեռնություն ենք սկսում։ Ինչ վերաբերում է գիտությանը, իրականում շատ բարդ ոլորտ է եւ նախ առաջին հերթին կարգ ու կանոն պետք է հաստատել այս ոլորտում, նոր խոսել մեծ բարեփոխումների մասին։ Երբ որ դու գտնում ես շատ վատ վիճակում, դու չես կարող անմիջապես լավագույնի հասնել, ինչ որ մի միջին լավ վիճակի պետք է հասնես ոլորտը, որ խոսես արդեն բարձր նպատակների մասին։ Սուպեր համակարգչի հետ կապված այս պահին արդեն լուծումները կան եւ առաջիկայում բյուջեն, երբ որ քննարկվի կրթության եւ գիտության, մենք պատրաստվում ենք ուրեմն այդ հարցը դնել օրակարգում եւ ամենամեծ հավանականությամբ այդ համակարգիչը արդեն հաջորդ տարի կլինի շահագործման մեջ, իսկ համակարգիչը երկած համակարգիչներից մի քանի 10-ից ավել անգամ հզոր է եւ բոլոր ինստիտուտները, ակադեմիայի եւ գիտահետազոտական կենտրոնները կարող են դա օգտագործել եւ օգտագործել հետազոտությունների ժամանակ, այլ ինչքան հասկացա նաեւ դուք։ Այնպես որ մենք փորձում ենք բոլոր այն խնդիրները, որոնք գիտնականները բարձրացնում են եւ այս պահին պետությունը դրա հնարավորությունն ունի լուծելու, դրանք լուծում են ստանում։ Մենք նամակով ձեզ դիմել ենք մի խումբ երիտասարդի։ Ես Շոկորյանի հետ ամենօր կապում եմ։ Ես իրականում կներեք, քանի որ դրանից առաջ հարցում էի արել ու գիտեմ հստակ, թե ինչ ուղություններով կա, էլի շատ-շատ դպրոցականների հետ ակրումա, թե ընդունելության կարգը փոխվելու է թե ոչ, թեմարային համակարգը դարձյալ կիրառության մեջ է լինելու թե ոչ, ու ոնց է կազմակերպելու հետագայում գործընթացները։ Ժորժան, իրականում չի լսվելու բոլոր կողմերը, այնպես որ ներողություն եմ խնդրում, փորձեմ անընդհատ շարժել, որ ինչ-որ բան լսեք։ Ես հայրենի հետ կապված արտահայտվել եմ, որ այդ թեմարանները չեն արտահայտում, այն գիտելիքը կամ չեն ցույց տալիս այն ամբողջ բաշխարը, որ ունի աշակերտը։ Իրականում դա ամբողջությամբ անգիրի վրա հիմնված կամ հիմնականում անգիրի վրա հիմնված գիտելիքի ստուգման ձև է։ Հիմա ես պարոն Գյուրջենյանին խնդրել եմ, ինքը ունի մի տարբերակ քննության անցկացման, առաջիկա օրերին մենք դա կքննարկենք եւ ամենայն հավանականությամբ այդ տարբերակ կլինի։ Իրականում ես ձեզ ուզում եմ ասել, որ հեղափոխությունը մի քիչ կրթական համակարգի համար անհարմար ժամանակահատվածում տեղի ունեցավ, որովհետեւ նոր ուսումնական տարուց առաջ լուրջ փոփոխություններ անելը հղի է, այսպես ավելի մեծ կատակլիզմներով, այնպես որ փոփոխությունները հանրակրթության մեջ հիմա արդեն նկատելի են կազմակերպման առումով, իսկ բովանդակային առումով առաջիկա 1 տարվա ընթացքում այդ փոփոխությունները կլինեն։ Ուզում եմ այս սրան ըմբռնումով մոտենալ, որովհետև կրթական համակարգը, հատկապես հանրակրթությունը բավականին պահպանողական է եւ զուտ տեխնիկական առումով նոր գիրք, նոր դասագիրք, նոր ծրագիր կիրառության մեջ դնելը ամիսների ու տարիների խնդիր է։ Դա օբյեկտիվորեն այդպես է։ Մեկ շաբաթում, մեկ ամսում կամ մի քանի ամսում ծրագրերի ու դասագրքերի փոփոխություն հնարավոր չէ, բայց ընդհանրապես բոլոր այն խնդիրները, որոնք կարող են օպերատիվ լուծման ենթարկվել, դրանք ուրեմն իրականացվում են։
հայրենի հետ կապված, հատկապես հայրենի հետ կապված այս պահին սեպտեմբերի առաջի օրերը ես ասելիք կունենամ։ Շնորհակալություն։ Նույն ընթացքով շարունակեմ պարապել, այսինքն փոփոխություն չի լինելու։ Թող շարունակեմ պարապել, պարապելը ոչ մեկին վնաս չի տալիս։ Ասեք։ Եկեք ստեղ, այ Ռուբրով արծը տվեք, որ բոլորը լսեն։ Չեմ լսում։ Մաթեմատիկայի միասնական քննությունները այժմ 3 ժամ են, դրանից առաջ եղել են 4 ժամ, եւ ռուսաստանի դաշնությունը 4 ժամ։ Սովորական երեխան միասնական քննություն հասնելիս մոտ 45 րոպե կարծում է հարցը, այսինքն 80 հարց կարծում է 45 րոպեում։ Իսկ 10-ից 15 րոպեում դրանցն է ձևաթուղթը, այսինքն անցած մոտ 1 ժամ։ Իսկ մնաց երևս 2 ժամ, որպեսզի երեխան կարողանա լուծի 80 խնդիրը։ Այսինքն ամեն խնդիր պետք է լուծի 1.5 րոպեում։ Իսկ այդ խնդիրները շատ դժվար խնդիրներ են, իսկ չի թվում, որ այդ երեխան ինչքան էլ սովորի, ինչքան էլ խելացի լինի, 1.5 րոպեում հնարավոր չէ։ Բարդ հարցերը, խնդիրները լուծել։ Իմ հարցն է, որ արդյոք դուք պատասխանում եք 3 ժամը դարձնել 4 ժամ։ Այո, դուստան։ Մի քիչ հետո, ռեկորդ։ Արդյոք դուք ասացիք, այդ քնքին չեմ առնչվել, բայց որ ասում եք, խնդիրներ է առաջանում, առարկայական մասնագետների հետ կքննարկեն։ Ես քննարկել եմ դրամով։ Ինչ են ասում։ Դե, ասում են, որ իսկական քննարկեն, եթե դեռ չեն հասցնում, իսկ եթե լինի 4 ժամ, այսինքն եթե ձեր ասածը պաշտպանված, ուրեմն ժամը կփոխվի, որևէ խնդիր չկա։ Մեզ համար կարևոր է գիտելիքը ստուգել, ոչ թե ձեզ բարդ իրավիճակում թողնել։ Ու որ սկզբում ասացիք, սովորական երեխա չկա, բոլորը արտասովոր են, բոլորը։ Պարոն Հարությունյան, Հայոց եկեղեցու պատմության առարկայի վերաբերյալ հարցին բարձրաձայնեք, որտեղ մեծ մասին հետաքրքրում է։ Կներեք հետևյալ հարցին ուղղակի, Հայոց եկեղեցու պատմության առարկան շարունակվելու է դպրոցներում դասավանդվել, թե ոչ, կամ ինչ փոփոխություններ է կրելու։ Կարծում եմ այս թեմայով բավարար ասել եմ, բայց եթե կարիք կա, նորից կկրկնեմ։ Իրականում այս առարկան մեր քաղաքացիների մի մասի համար խնդրահարույց է, մեզ մասը ցանկանում է, որպեսզի առարկան պահպանվի, եւ գոնե առաջիկա 1 տարվա ընթացքում այդ առումով կրկնում եմ էլի, քանի որ հանրակրթական դպրոցների առարկայի փոփոխություն չի լինի, բայց մենք բոլոր շագրգիտ կողմերի հետ քննարկում ենք անցկացնելու, որովհետեւ որքան էլ որ կան խմբեր, որ ասում են այս առարկան մեր երեխան չպետք է անցնի, կան նաև խմբեր, որոնք ասում են առարկան պետք է պահպանվի, եւ մենք կարծում ենք, որ այսպես սիրո եւ համերաշխության մտնոլորտում կարող ենք ցանկացած հարց քննարկել, այդ թվում նաեւ հայ եկեղեցու պատմության առարկայի հարցը, եւ խելամիտ որոշումներ գտնել ոչ միայն այս առարկայի հետ կապված, այլ բոլոր առարկաների հետ կապված, որովհետեւ նույն հայ ժողովրդի պատմություն առարկայի հետ կապված կան խնդիրներ, օրինակ մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված, գիտեք ինչ, մեկնաբանություններ ընդեղ կան ու նկարագրություններ կան, նույն հոկտեմբերի 27-ի հետ կապված, նույն 96 թվականի իրադարձությունների հետ կապված, 2003 թվականի, 2008, այսինքն մենք բոլոր այդ իրադարձությունների վերաբերյալ հատկապես նորագույն շրջանի գոնե առաջիկայում քննարկումներ կունենանք, իսկ առհասարակ բոլոր, ես նշեցի, բոլոր առարկաները, բոլոր ծրագրերը փոփոխության ենթակա են, դրանք մի մասը եւ կհեշտացվեն, դրանց մի մասը ընդհանրապես դուրս կգա, նոր առարկաներ կմտնեն, որովհետեւ աշխարհը 21-րդ դարում շատ արագ է փոխվում, եւ մենք շատ արագ պետք է արձագանքենք այդ փոփոխություններին, որպեսզի մեր դպրոցը լինի ժամանակակից, համապատասխանի արդի փոփոխություններին, իհարկե պահպանելով են լավագույն ավանդույթները, որ ունեցել ենք դպրոցում։ Իրականում մենք ունենք նման լավ ավանդույթներ, եւ դրանց մերժելը կլինի մեծագույն սխալ կրթության եւ գիտության նախարարության կողմից, այդ լավի վրա հիմնվելով մենք ավելի լավ համակարգ ենք ստեղծելու։ Համեցեք, ասեք։
Ավետիս կադրերը ասե գիրեմ Առաջի հարցի հետ կապված, այդ թեմայի կապված կան բողոքներ, բայց կարծում եմ, որ բողոքը գալիս է նրանից, որ ուսուցիչը նույն աշխատանքը մի քանի տեղ կատարում է, թղթային մատյանում, անձնական մատյանում, դասարանում, իրականում այդ էլեկտրոնային ռեսուրսը մեզ համար, նախարարության համար կարևոր է այնքանով, որ շատ կարևոր ինֆորմացիա է մեզ ամեն վարկյան փոխանցում։ Ես օրինակ ինձ համար այդ տվյալները հասանելի են եւ արագ փոփոխություններ ու արագ բարեփոխումներ իրականացնելու ժամանակ այդտեղ կուտակված ինֆորմացիան կիրառում է եւ կարծում եմ մենք լուծում կգտնենք դրա համար։ Հիմա քննարկվում է Հայաստանում նաև նախարարությունում մատյանները էլեկտրոնային դարձնելու հարցը։ Եթե մենք այս հարցը լուծենք, այսինքն թղթայինը հանենք, ապա որևէ պրոբլեմ չի լինի արդեն էլեկտրոնային որևէ ռեսուրսում այդ տվյալները լրացնել, որ դա հենց դա կդառնային փաստաթուղթը, որ այլևս կիրառելի կլինի մեզ համար։ Այսինքն մենք կփորձենք առավելագույնս նվազեցնել եւ փչացնել նույն աշխատանքը տարբեր տեղ կատարելը։ Երկրորդ հարցը, դա էլ ավանդական այդ սովետից եկած բյուրոկրատիա է, դա էլ առավելագույնս թղթաբանությունը քչանալու է։